Ես հավատում եմ, որ նման հարթակներում մեր պատվիրակությունների արդյունավետ փոխգործակցությունը թույլ կտա մեզ բոլորիս լուծումներ գտնել մեզ համար բարդ հարցերի վերաբերյալ, նշել է Ալեն Սիմոնյանը Սերբիայի խորհրդարանի նախագահ Վլադիմիր Օրլիչի հետ հանդիպմանը։ Հանդիպումը տեղի ունեցել Անկարայում Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեհաժողովի շրջանակում։ Կողմերը քննարկել են տարածաշրջանի անվտանգության հարցերին վերաբերող մանրամասներ։ Ազգային ժողովի նախագահը ներկայացրել է Ադրբեջանի իշխանությունների շարունակական ռազմատենչ ռետորաբանության և մաքսիմալիստական դիրքորոշման, ինչպես նաև Հայաստանի ինքնիշխանության ու Լեռնային Ղարաբաղում ապրող հայերի դեմ շարունակվող ագրեսիվ գործողությունները։ Ալեն Սիմոնյանը ներկայացրել է հետպատերազմյան իրավիճակի ժամանակագրությունը, շեշտելով, որ տարածաշրջանում խիստ անկայուն իրավիճակի համատեքստում կարևոր է Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության դերը։ Խորհրդարանի նախագահը վերահաստատել է Հայաստանի մոտեցումները Կոսովոյի կարգավիճակի վերաբերյալ։ Վլադիմիր Օրլիչը նշել է, որ խաղաղությունը իրենց երկրի համար կարևոր արժեք է և որ խաղաղասիրությունը այն գլխավոր նախադրյալն է, որը բնորոշում է Հայաստանին ու Սերբիային, ինչի հիմքով էլ պետք է շարունակել համագործակցությունը։ Գործընկերները գոհունակություն են հայտնել միջազգային կազմակերպությունների շրջանակներում համագործակցության համար։ Կարևորվել է բոլոր ոլորտներում երկկողմ համագործակցության շարունակական ու արդյունավետ զարգացումը։ Ալեն Սիմոնյանը ընդգծել է երկկողմ միջխորհրդարանական համագործակցության անհրաժեշտությունը, նշելով օրենսդիր մարմինների միջև ակտիվ երկխոսությունն ու բարեկամական խմբերի դերը։ Ալեն Սիմոնյանը գործընկերոջը պաշտոնական այցով հրավիրել է Հայաստան։